Աշխատանքից հետո երիտասարդականի անցումով գնում էի դեպի տուն, մտել էի խանութներից մեկը ու մոտ 40 տարեկանի տղամարդ ակնոցով ուղիղ քայլում էր դեպի ինձ ու հատուկ եկավ ու կսվեց կրծքիս ու այդ պատահական կսվել չէր։ Աղբուկ բարձրացրեցի, այդ խանութի աշխատակիցները հավաքվեցին, ինքը սկսեց գոռգռալ, որ ես շառ եմ։ Սիրյանուշ Մանուչարյանի խոսքով, քանի որ առևտրի սրահի տեսախցիկները արձանագրել էին միջադեպը, պահանջել է նայել տեսագրությունը։ Իր հեռախոսով ևս տեսաձայնագրել է այն։ Տեղի ունեցածի մասին Մանուչարյանը գրել է նաև Facebook սոցիալական ցանցում։ Բոլորին կողմից տեսանելի post արեցի, նկարները կցելով եւ երիտասարդականի դեպքի եւ նախորդ տարիներից նոյեմբերի զարված Ֆիրդուսի մոտի նկարը մի մարդու կցեց իրար հետ, post-ը գրեցի, որ ինձ հետ սենց է դեպքը ուղի տեղի ունեցել, էս մարդն այն սենց բանը արել։ Չեմ ասի, որ ես ահավոր մեծ շրջապատ ունեմ, բայց այդ շրջապատի մեջ առնվազն 8-ից 10 հոգի մենա կոմենտներից, ես իմացա, որ լրիվ նույն մարդը իմ ուրիշ Facebook-յան ընկեր աղջիկների, էլի նույն ձևի նեղացրել է, մոտեցել է։ Սիրյանուշի խոսքով նույն անձը 2019 թվականի Երևանում ևս երկու անգամ հետապնդել է իրեն։ Ոստիկանություն դիմել է միայն երրորդ հետապնդման դեպքում, երբ ունեցել է ապացույց։ Ես ունեի վիդեո, որը այս դեպքում առանցքային դեր կարար խաղար, որովհետև ուրիշ դեպքերում միշտ ասում են ապացույցը ունեմ։ Okay, էսա ապացույց։ Սիրյանուշ Մանուչարյանի փաստաբանն աջակցության համար դիմել է Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանին։ Հաշվի առնելով խնդրի կարևորությունը եւ արդիականությունը, իր ռազմավարական դատավարություն ծրագրի շրջանակում հիմնադրամը անհրաժեշտ օժանդակություն է տրամադրել այս գործին։ Փաստաբանի խոսքով, թեև օրենսդրության պապացույցներ հավաքելու պարտականությունը դրված է իրավապահ մարմինների վրա, սակայն հաշվի առնելով սեռական բռնության գործերով քննությունների դժվարությունը, ապացույցներն իրենք են հավաքել ու ամբողջությամբ տրամադրել իրավապահ մարմիններին։ Ոստիկանության համար ևս զարմանալի էր, որ ինտիմ բնույթի հպման համար մենք դիմում ենք եւ ի սկզբանե նրանք էլ չէին հասկանում, թե ինչ պետք է անել։ Դեպքի կապակցությամբ ոստիկանությունում նախապատրաստվել են նյութեր, որոշում է կայացվել մերժել քրեական գործի հարուցումը հանցակազմի բացակայության հիմքով։ Իրավապահ մարմինները քննության առարկա են դարձրել միայն սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու հանցակազմը, որը ներառում է հենց բռնի սեռական հարաբերությունը կամ սպառնալիքով սեռական հարաբերությունը եւ անառակաբարո գործողություններ կատարելը։ Ըստ փաստաբանի, Հայաստանի Հանրապետության կողմից վավերացրած միջազգային պայմանագրերում սեքսուալ բնույթի բռնի գործողությունների շրջանակը շատ լայն է, իսկ ՀՀ քրեական օրենսգիրքը չի նախատեսում այդքան լայն շրջանակ։ Ըստ քրեական օրենսգրքի, անառակաբարո գործողությունը պատժելի է միայն այն դեպքում, երբ տեղի է ունենում 16-ից ցածր տարիքի անձանց հետ։ Այսինքն, եթե անձը ոտնձգում է, ենթադրենք, սեքսուալ կերպով դիպչում է 16 տարեկանից ցածր անձի, այդ դեպքում այս հոդվածով քրեական գործ կհարուցվի։ Բայց երբ որ անձը 16 տարեկանից բարձր է եւ նրա հետ տեղի ունենում նույն գործողությունը, այս պարագայում քրեական գործ չի հարուցվում, որովհետեւ տուժողը 16 տարեկանից բարձր է։ Եվ իրավապահ մարմնի մեկնաբանությունն էլ հենց այն է, որ Սիրյանուշ Մանուչարյանը տվյալ հանցագործության սուբյեկտ չէ։ Ոստիկանության որոշումը բողոքարկվել է, դատախազությունը մերժել է բողոքը, առաջին ատյանի դատարանը ևս մերժել է բողոքը։ Այս դեպքում բողոքարկվում էր նաև այն, որ ոստիկանությունը ոչ բոլոր հոդվածներն է քննության առարկա դարձրել, այսինքն ենթադրենք, թե մենք չունենք քրեական օրենսգրքում այնպիսի հոդված, որը պատասխանատվություն է նախատեսում սեռական բնույթի հպման համար, որպես անձի սեռականության դեմ ուղված գործողություն, բայց մենք ունենք այլ հոդված, օրինակ մարդու եւ քաղաքացու իրավահավասարությունը խախտելու մասին հոդվածը, որը պատասխանատվություն է նախատեսում խտրականության համար։ Մեր հիմնավորումներից մեկն էլ այն էր, որ անկախ նրանից այստեղ մեր օրենսդրությունը սահմանում է պատիժ որպես սեքսուալ բնույթի բռնի գործողություն այդ գործողության համար, թե ոչ, պետք է քննվի նաև խտրականության հոդվածը, եւ վերաքննիչ դատարանը հենց այդպես էլ նշեց, որ իրավապահ մարմինները ուշադրության չեն արժանացրել այս հոդվածը։ Վերաքննիչ դատարանը բավարարել է տուժող կողմի բողոքը, նշելով, որ ոստիկանությունը պետք է նոր քննություն իրականացնի։
2022 թվականին ուժի մեջ մտավ քրեական նոր օրենսգիրքը, որը նույնպես պատասխանատվություն չի նախատեսում, օրինակ, սեռական բնույթի հպումների համար, այնուամենայնիվ այն պատասխանատվություն է նախատեսում խտրականության համար, եւ այդտեղ խտրականությունը բացատրված է։ Այսինքն, իրավապահ մարմինների կողմից շատ ավելի հեշտ կլինի հասկանալ, թե ինչ է խտրականությունը, եւ այդպիսով միգուցե ավելի հեշտ կլինի կիրառել այդ հոդվածը։ Սեռական բնույթի հանցագործությունները շատ ծանր հանցագործություններ են, դրանք ազդում են ոչ միայն անձի ֆիզիկական, այլև հոգեբանական վիճակի վրա։ Մեծ տրավմա են առաջացնում, ուստի կարևոր է, որ դրանք քննվեն ոչ թե այլ հոդվածի շղարշի ներքո, այլ իրերը հենց իրենց անուններով կոչվեն, հայտարարում է փաստաբանը։ Մեր հիմնավորումն այն էր, որ առկա է սեռի հիմքով խտրականություն, բայց նշված հոդվածով երբևէ քրեական գործ չի հարուցվել, այն պատճառով, որ կնոջ նկատմամբ տեղի ունեցել որևէ բռնություն, ուստի կարող ենք ասել, որ վճռաբեկ դատարանի այս որոշումը նախադեպային որոշում է, քանի որ ուժի մեջ է մտել արդեն, եւ հետագայում հնարավոր կլինի օգտագործել նույնանման դեպքերով կամ կանանց նկատմամբ որևէ տեսակի բռնության դեպքերով, մատնանշելով, որ իրավապահները այստեղ պետք է քննեն նաեւ խտրականության առկայությունը։ Հայաստանում շատ կանայք են ենթարկվում սեռական հետապնդումների, սակայն քչերն են դիմում ոստիկանությունը իրավապահ մարմիններին իրենց իրավունքները պաշտպանելու համար, հայտարարում է փաստաբան Լուիզա Վարդանյանը։ Դա կապված է մի կողմից հանրային պարսավանքով, այսինքն երբ տուժողին են մեղադրում, մյուս կողմից էլ հենց տուժողները ամաչում են, որ հանրության ներկայացնեն, որ իրենց հետ այդպիսի դեպք է տեղի ունեցել։ Եթե տոկոսային հնարաբերակ ցամփ նայենք, օրինակ այս տարվա դրությամբ չափահաս դիմողների 50%-ից ավելին սեռական ոտնձգության ենթարկված կանայք են, բայց իրանց ոչ մի տոկոսը ոստիկանություն չի գնացել մեզ դիմած շահառուների զուտ են հիմքով, որ փաստեր չունեն, ապացույց չունեն, վախենում են ոստիկանություն գնալուց, որովհետև ծանոթներ ունեն ոստիկանությունում, որ վախենում են կարող այդ ինֆորմացիան դուրս գա, դել մի հատ ուրիշ խնդիր է հայտ գաղտնիության պահպանման, անձնական տվյալների տարածման, ոնց որ եղել էր օրինակ մի քանի ամիս առաջ, ու նմանատիպ այլ հանգամանքներ։ Փաստաբանն ուշադրություն է հրավիրում գործի շրջանակում իրավապահ մարմինների վերաբերմունքի վրա, ընդգծելով, որ սեռական բնույթի բռնի գործողությունների հանցագործությունների պարագայում իրավապահ մարմիններն այնքան էլ զգայուն վերաբերմունք չեն ցուցաբերում։ Շատ տարածված է կրկնակի զոհականացումը, երբ չեն հավատում տուժած անձանց, նույն բանը մի քանի անգամ են հարցնում, երբեմն հնարավոր է ծաղրեն, երբեմն ասեն, դու չէիր կարող պաշտպանվել, ինչ պատահեց, որ այդպես եղավ քո հետ, կամ հարցնեն անձնական բնույթի հարցեր, օրինակ, քանի զուգընկեր ես ունեցել մինչև այդ, իսկ միգուցե ինչ-որ բան ես արել, որ նրան թվացել է, բնարարին թվացել է, որ համաձայն ես, ինչ էիր հակել, ինչպես էիր շպարված եւ այլն։ Երբ որ ես գնացել եմ ոստիկանություն, ոստիկանությունը ոստիկանի մոտ նստած էի, ասես ոստիկանը նայում էր ինձ, ասես սիրելիս կողքսեր նստած, ասում է, բա որտեղ եք ապրում, ասում եմ, այստեղ եմ ապրում, մեկ էլ, բա ով է ինքը, ասում եմ, սիրելիսը, բա լուրջա, թե լուրջա ձեր հարաբերությունները, սենց վերջին երկու ամիսների ընթացքում ունեցել ենք 2-3 դեպք, որ շահառուն սեռական ոտնձգությունից հետո, որը հենց հետապնդումից արդեն վերածվել էր ոտնձգության, անգամ արդեն մի դեպքում փորձեին արել բռնաբարել, ինքը գնացել էր ոստիկանություն, մեկը մարզային էր, երկուսը Երևանում էին, ես բանը որ ֆիքսեցի, ոստիկանությունում հաղորդում չեն վերցրել, ուղղակի չեն վերցրել, ասել են 3 դեպքում էլ այդ արտահայտությունն եղել է, մեկը ապացուցիչ, մեկը ոչ մի բան տեղի չի ունեցել, ինչի՞ տա պետք, ոնց որ իմաց չկա, քաշքշուկի մեջ ես ընկնելու, հետ են բան արել, էլի սենց մոտիվացիան կոտրել են, սենց ասած, ու ինքը ուղղակի ոնց որ զանգել էր մեզ, որ հասկանար ինչ որ բան արա, թե չէ։ Շատ քչերն են պատրաստ խոսել խնդրի մասին, արձանագրում է սեռական բռնության ճգնաժամային կենտրոնի աշխատակիցը։ Ոստիկանությունը, աշխատակիցներն իրենք հայ հասարակության
միջին վիճակագրական մեծամասն տղամարդիկ են, հա, իրենք կրում են կարծրատիպերն ու այն վերաբերմունքը, ինչ որ կա առհասարակ ընդհանուր հայ հասարակությունում։ Իսկ քանի որ կինով ենթարկվել է սեռական բռնության ոտնձգության, ինքը այս հասարակության անդամ է, շատ լավ պատկերացնում է, թե դեպի ուր է գնալու։ Օրինակ, հա, ուրեմն ինչ որ բան են չես հակացել, երկար ես նայել աչքերի մեջ կամ չգիտեմ ինչ որ մի ձև իրան հետաքրքրել ես, դու ես իրան չգիտեմ գրգռել ես։ Այսինքն արտահայտություններ կա, որ գալիս են նրան, որ իրոք ես քինը կարող ապայտակ սկսի մտածել, հա, բայց ինձ ով էր ասում, որ ես այդ պահին այդ ճանապարհով գնայի։ Օրինակ, հա, այսինքն վերաբերմունք կա, որ ուղղակի միակ արդյունք լինում է այն, որ այս կնոջ մոտ ոնց որ խորքային ձևավորվում է մեղքի ամոթի զգացողություն ու ամեն ինչ պատրաստ է, այլ այն մարդով ունի մեղքի ամոթի զգացողություն, որ ամբողջ պատասխանատվություն իր վրա է, ինքը երբեք չի գնա ինչ որ մեկից պահանջի, որ իր նկատմամբ բանարդարությունն է տեղի ունեցել։ Երբ որ քեզ հետ այդպես դեպք է լինում, միշտ ինչ որ մարդկանց մոտ հարց է ցակում, ինչ տեսք ունեիր, ինչ է, ոնց էիր քեզ պահել, ոնց որ թե դու պետք է ինչ որ հատուկ դրես կոդ ու հատուկ պահելու ինչ որ էթիկա ունենաս, որ քեզ ձեռ չտան։ Սեռական հետապնդումների մասին խոսելը շատ նոր բարձ է, քանի որ առաջին հերթին գործուն են հանրային ընկալումների հետ, ասում է իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը։ Երբ սեռական բռնության նույնիսկ դեպք է հրապարակվում, եւ ասենք օրինակ դեպքի մեջ նկարագրվում է եւ դա ոստիկանությունն է կամ քնչական մարմիններ, եւ դեպքի մեջ նկարագրվում է, որ կինը բռնության է ենթարկվել, օրինակ Հրազդանի կիրճում, միանգամից հանրությունը տակը սկսում է կոմենտներ գրել, ինչ գործ ունեիր Հրազդանի կիրճում, ասենք կարծես թե Հրազդանի կիրճը կանանց համար արգելված տարածք է, միգուցե այնտեղ էլ ցուցանակ գրեն եւ բանանեն, որ այս տարածքը կանանց համար վտանգավոր է եւ արգելված։ Սարուհի Հովանիսյանի պատասխանատվություն սահմանելը կարող է սահմանափակել ու կանխարգելիչ նշանակություն ունենալ հետագա դեպքերի համար։ Ես կցանկանայի, որ դա քրեականացված լինի։ Ձեր կանայք այնքան անպաշտպան են, հատկապես սեռական բռնությունների եւ սեռական ոտնձգությունների տեսանկյունից, որ կարևոր կլինի միանգամից բարձրացնել շեմը, որպեսզի մարդկանց մոտ առաջանա կոնկրետ վախ նման գործողություններ չիրականացնել կանանց նկատմամբ։ Բայց ավելի իրատեսական է, որ պատժողական մեխանիզմը գնա վարչականից դեպի քրեական, այսինքն առաջին փուլում գոնե վարչական պատասխանատվություն սահմանվի, որպեսզի նաև տղամարդիկ սովորեն, որ դա պատժելի արարք է, եթե ոչ քրիորեն, գոնե վարչական իրավունքով պատժելի արարք է, եւ գոնե խուսափեն կպնի իրենց գրպանին եւ իրենք դա չանեն։ Չկա հոդված, չկա խնդիր, գրեթե համընդհանուր չի հաղորդվում սեռական հետապնդումների մասին, արձանագրում են փորձագետները։ Սեռական ոտնձգության դեպքում մենք ունենք միայն սահմանված հասկացությունը, սեռական ոտնձգության կանանց եւ տղամարդկանց իրավունքների եւ հնարավորությունների հավասար իրավունքների եւ հնարավորությունների մասին օրենքով, սակայն այս հասկացության նախատեսման հետ մեկտեղ չեն նախատեսվել գործուն մեխանիզմներ, որոնք որ կիրառելի կլինեին այս երևույթի դեմ պայքարի տեսանկյունից։ Ինչ մասին եմ խոսում, նախատեսված չէ ոչ քրեական, ոչ վարչական պատասխանատվություն սեռական ոտնձգության համար, որպեսզի անձը կարողանա այդ նման վարքագծից տուժելու արդյունքում դիմի իրավապահ համակարգին կամ համապատասխան վարչական մարմին, եթե վարչական պատասխանատվության մասին ենք խոսում, սա կարող է լինել նույն ոստիկանությունը, դիմի պահանջելով պատասխանության ենթարկել իրավախախտին, հա, իր նկատմամբ ոտնձգություն կատարած անձին։ Իրավապաշտպանը կոչ է անում կառավարությանը նախ օրենսդրական փոփոխություն կատարել եւ սեռական հետապնդում կատարողներին պատասխանատվության ենթարկել։ Պետք է վարչական, այսպես իմպերատիվ կերպով փոփոխություն արվի օրենսդրության մեջ, որպեսզի մարդիկ օրենքի ուժով սահմանափակեն իրենց ձեռքերի երկարությունը։ Դեպքը ինձ հետ էր տեղ ունենում ու ես էի ինձ մեղավոր զգում։ Ես այդ դեպքից հետո շատ տխուր բան ասեմ, ես սոցիալական կայքերի մեծ մասի շնջվել եմ, որովհետև ես չեմ կարողանում էլ, որովհետև ես տեսնում եմ ուրիշ, ասենք նույն այն կոմենտները, որ տակը իմ post-ն է, որ ինձ ձեռ են գցել, մեկը տակը գրում է նկարը գցի տեսնենք, կարողա մենք էլ ենք ուզում ձեռ գցենք։ Հայաստանում ընդունված չէ սեռական հետապնդումների դեպքերից սկանդալ ստեղծել, քանի որ զոհերը որպես կանոն չունեն անհրաժեշտ իրավական աջակցություն եւ վստահություն, որ կկարողանան ինչ-որ բանի հասնել, նշում են փորձագետները։
Եթե մենք գործունենք փողոցում կանաչ նկատմամբ հետապնդման մասին, այս դեպքում արդեն պետք է նախատեսվի ընդհանուր վարչական կամ քրեական պատասխանատվություն, որպեսզի անձը կարողանա դիմել պետական մարմնին, կլինի դա ոստիկանությունը, թե կլինի դա քնչական մարմինը կամ դատախազությունը արդեն քրեական վարորդի շրջանակներում, սա իհարկե քննարկման ենթակա է։ Իսկ քանի դեռ չկան օրենսդրական փոփոխություններ, պետք է ամեն կերպ նպաստել դրան, ասել ճշմարտությունը իրերն անվանել իրենց անուններով, աջակցել զոհերին և դատապարտել բռնությունը, սեռական հետապնդումը։ Միայն այս կերպ, ըստ փորձագետների, կարող են կանայք պաշտպանվել ոտնձգություններից։ Այս խնդիրը առկա է Հայաստանում, ընդհանրապես ամբողջ աշխարհում է առկա, և որոշ երկրներ իհարկե փորձում են լուծել այդ խնդիրը, որպեսզի սահմանափակեն և առնվազն քաղաքակիրթ աշխարհի մաս կազմող պետությունները օրենսդրական լուծումներ են գտել այս խնդիրը լուծելու համար։ Կարծում եմ, որ Հայաստանում բավական բարձր է, և եթե լիներ սոցիոլոգիական որևէ հետազոտություն և կանանց շրջանում ուղղակի հարցնեին, թե արդյոք հանրային վայրերում դուք ենթարկվել եք սեռական ոտնձգության, ես կարծում եմ տոկոսները շատ-շատ բարձր կլինեին, և առնվազն 70-ից 90% մենք կունենայինք այդպիսի վիճակագրություն։ Երբ որ իմ կողքի կանանց ինչ-որ բան է պատահում, իմ ասով ասեմ, ես ավելի սուր եմ արձագանքում ու խնդրում եմ իրենց, որ ավելի երկար գնանք, ավելի հեռու գնանք, որ փորձենք ինչ-որ բան փոխվել, քայլ անեմ, որ հետագայում այլ կանայք ու այլ աղջիկներ նույն խնդրին բախվելուց, երբ որ դիմեմ ոստիկանություն, իրան չասեն հանցակազմ չկա, իր համար լինի դա նախադեպ ու օրինակ լինի, թե ինչ կարելի անել ու որ այդ անպատժելի չի։